Ոզմես կինաս հարապա։ Սիրում ես։ Ու այսպես Արցախի մասին երազելով էլ Սարգսյանների ընտանիքը փորձում է Հայաստանում կյանքը նորեջից սկսել։ Հարմարվելով դժվարություններին ու տեղահանման հետևանքով առաջացած բարդություններին, հիմա երկու ընտանիք միավորվել ու ապրում է այս փոքրիկ տանը։ Կարոտով են հիշում բլոկադայում անցկացրած օրերը։ Ընտանիքի մայրը Մարիաննան հայրենի Արցախի մասին խոսելիս մի կերպ է զսպում արցունքները։ Ասում է, ճիշտ է, վերջին շրջանում նույնիսկ ցամաք հացներ երազանք դարձել։ Սովեր, բայց հայրենիքում էին, իրենց հողն ու ջուրն էին վայելում։ Էվոր 10 ամիս բլոկադա էր մեր մոտ, չկար, ճիշտ արդեն գնալով ավելի էր վատանում հերթերը, հացի, ու հիմա անգամ ստեղ գտնվելով մենք էլի ոնց որ կարոտում ենք մեր բլոկադայի օրերը, ու էր որ ասում է, երազում ես էլի, որ լավ է, լավ է, մենք գնանք, որտեվ վերջին 3 ամիսներին բլոկադայի հենց ալյուր չունեինք, պետությունը հացի խնդիր էր, հերթեր էր, ժամերով հերթ, ասիք դու պետք է գիշերը ժամը 12-ին գնաս հացի հերթ, որ կարողանաս 200 գրամ մի շնչին հաց վերցնել, այն էլ կամ կստացվի կամ չէ։ Փոքրիկ Միքայելը ծննդյան 3-ամյակն է տոնում, հրաժարվում է տեսախցիկի առջև խոսել, բայց թաքուն շշնջում է, երազում է վերադառնալ Արցախ ու խաղալ իր մեծ մեքենայով։ Ընտանիքում փոքրիկին Միշկա են ասում, ծնվել է հենց 44-օրյա պատերազմի օրերին, հոկտեմբերի 24-ին։ Մի կողմից թշնամու արկերի պայթյունների ձայներն էին լսվում, մյուս կողմից էլ մի նոր արցախցի էր լույս աշխարհ գալիս ու իր ճիչով խլացնում թշնամուն։ Միքայելի լույս աշխարհ գալուց մի քանի օր առաջ զոհվել է նրա քերին։ Մայրն ասում է, մանկան ծնունդով երազում էին, որ վերջ կդրվեր պատերազմին ու կսկսվեր իրական խաղաղությունը։ Այնինչ արդեն 3-րդ տարին է Միքայելը ծննդյան տարեդարձը չի նշում սովորական երեխաների նման։ Ընկերուներս էլ իմ քրոջները ասում են, ասում եմ, բա Միքայի ծնունդը հոկտեմբերի 24-ին բլոկադա, ինչ ենք անելու, բա մի հատ տոր չեն գնելու, ասում եմ, գոնե երեխես փչի, ոնց որ ծնվել է հենց պատերազմի ժամանակ ուրիշ տներում, հիմա էլ ոնց որ տենց գնում է։ Ասեց գործընկերուս էլ, ասեց մի նեղվի, ոչինչ, ես մի տեղից մի ձու կգտնեմ, եմ մեկն ասում, ես մի տեղից մի բաժակ բան շաքարավազ կգտնեմ, մի տեղից ալյուր սև, մի քիչ սենց կսարքենք, կդառնա տորտ էլի։ Հիմա եկել եմ ստեզ, ես որ զանգում եմ, ասում եմ, ժողովուրդ ասում եմ, հիմա տորտ է լիքնա, բայց չկա այդ, չգիտեմ, այդ ոնց որ օտարության մեջ լինենք։ Հիշելով սեպտեմբերի 19-ի չարապաստիկ պատերազմի օրն, ասում է, դա անհամեմատելի էր նախորդ պատերազմների հետ։ Այս դեպքում արցախցիները կտրված էին արտաքին աշխարհի հետ կապից, չկար ոչ հեռախոսակապ, ոչ ինտերնետ։ Չգիտեին, թե ինչ էր կատարվում սահմանին։ Ցույց տալով նկուղում անցկացրած օրերին արված լուսանկարներն, ասում է, ամեն անգամ դուռը բացվելու հետ մի բարի նորության էին սպասում։ Հույս ունեին, որ խոնավ ապաստարանից դուրս գալով կանցնեին սովորական արցախյան կյանքին, կրկին ժենգյալով հաց կթխեին, թթիողին էլ տղամարդիկ կպատրաստեին։ Սակայն այդպես էլ չիրականացավ նրանց երազանքը։ Ոչ թե վախենում էինք հենց Թուրքից, այլ վախենում էի լուր աշխարից, որ եթե գերիել ընկնենք, մեկա ոչ մեկ ոչ բան չի անի, մենակ կոչեր, ու այդ կոչերին մենք արդեն էլ, որ ասում են, էլ հավատալու տեղ էլ չունենք։ Հենց որ գնացինք նկուղ 19-ին, որ սկսվեց պատերազմը, երկու երեխեքին վերցրին, գնացինք դպրոցի նկուղ, մեկը հենց ամուսինս հերթապահում էր, այո, անվտանգությունում էր, հերթապահության էր, ասի լսի, որ գաս, մեկ էլ տալու ենք հեզ ինչ-որ մի գրանատ կամ ինչ-որ մի բան, ասմ ինչ ես անում գրանատ, ասինք դե որ մարդ ես էլի, որ հույս չունենանք փրկվելու, գոնե մենք մեզ սպանենք, որ երեխեքին ուրիշի ձեռքով չգնան, այդ վիճակն էր ընդեղ, դու ասեց, դες բան չի լինի, դուրս է գալու, եթե մենք տղամարդիկ մնանք, մեկը դուրս է գալու։ 6 հոգանոց ընտանիքը Հայաստան տեղափոխվելու առաջին օրերին օրավարձով բնակարան է գտել։ 1 սենյականոց բնակարանի համար վճարում էին օրը 20,000 դրամ։ Արդեն աշխատանք ունեն, եւ թվում էր, թե անհաղթահարելի թվացող դժվարությունները սպառվել են, սակայն այստեղ արցախցի ընտանիքը մի նոր բարդության առաջ է կանգնել։ Մանկապարտեզները ծանրաբեռնված են, երեխաներին էլ պահող չկա։ Ասում են, որ Արցախի երեխաներին արտահերթը դիմել եմ Հայաստանի Հանրապետության կառավարություն, դիմել եմ Թեժկից, դիմել եմ քաղաքապետարան, թաղապետարան, համատիրություն, անգամ այս մանկապարտեզների տնօրենին եմ դիմել, անգամ առաջարկել եմ, որ եթե խմբում 30 հոգի է ու ավել չեք ընդունում, բացառություն արեք Արցախին, Արցախի երեխեքին բացառություն արեք, ես պատրաստ եմ իմ միջոցներով վերել անկողին, անկողնային պարագաններ, որ կարողանամ ես երեխուն թողնել
ու գնալ աշխատելու, որ կարողանանք մենք այս տան վարձը, չգիտեմ, երեխու հագուստ ուտելը, ժամանց ամեն ինչ կարողանանք ապահովել, երեխեն Երեխեքը հաստատ մեղավոր չեն այս ամեն ինչի համար ու իրանք չպետք է դժեն։ Անկախ բոլոր դժվարություններից, կորստի ու կարոտի ցավից միևնույն է, Արցախցի ընտանիքը նորից փորձում է ոտքի կանգնել, հարմարվել նոր կյանքին։ Հույսը չեն կորցնում, գիտեն, որ կգա օրը եւ կվերադառնան հայրենի Արցախ։ Սիլվի Մուրադյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն այսօր։